Onlarla uğraşlara davas ettim dersin, bir handikum, ortak kim kovmuş, alçak bir başkentsman, bir kumaran kompensasyonu, çok komplet bayım. Yes da, kettim mi, kovmuş çok mantıklı. Anka kalmayın çiğ, yes bir kon kovmuş bir başkentsman. Yes bir pasyon. Marta konuşuyor mu bir başkentsman, ya kendime arıtmış. Artık çiğ uzunluğu bir başkentsman, na դա փոքր համաձայնություն ես վարչապետի հատեմ ձեզ նախորդ անգամ էլ գումարի հետ կապված այդ հարցը եղավ այդ ռեալիզացիա չնայած համար ուղղ փայց են քննարկում մնացած ուսում եւ այն կարող է կոնկրետ ասել չկա գումարի տվել դուժող կողմ եւ ու՞մ է տվել կոնկրետ իմաստականները դուժող կողմի ներկայացրել են 20000 դոլար եւ առաջարկել են ինձ եթե գրին հաշվեցին ոչ մի բան չի ապացուցում ոչ մի պահանջ չկան խոսում ծերից խոսում ոչ մի պահանջ չկա կարող եք դուք դատարան դա ոչ չի բայց եթե դուք գնահատեցիք միապը չէ կամ միապը սпас է ուրախ եմ խոսեմ հա ուժով ձեզ ուժով ոչ ինքան ուժով ամեն անգամ չի կարելի դիստի ընթացքում ստիպել որպեսի սանկցիա կիրառվի ոնց որ ձեր համար դա սովորական չէ մի հատ ասում եք համբերում է, որպեսի չլավի իրավիճակը։ Երկրորդ անգամ վերացում եք դավիճակը։ Եթե պետք է ձեզ նման կերպ չկարողանաք զսպել, գուցե դուք էլ որոշեք եւ չներկայանաք։ Ձեր իրավունքը եկել եք ու բարել եք մի խանգարել։ Ձեզ հնարավորություն եք տվել խոսել։ Այսքան ժամանակ ես տան դատավարության ընթացքում որևէ կողմ իրավունք չի խախտվել, բոլորը խոսել են ձեր ասելիք մասին։ Բայց դա պետք է լինի քրեական դատավարության օրենսգրքով սահմանված խիստ կարգով։ Դատարը ցույց չի տա որևէ մեկին, թե դուք ուժովի նստածներից մյուս կողմի վիրավորի կամ ինչ-որ մի բան ասում։ Բացառեք ձեր նման պայլատը, շարունակեք։ Ձեր կարիք հիմա դեմ քիչները ասել եմ ասում։ Չէ, հարց ու պատասխան չի, պաստանյա դատային եք։ Ես քեզ վերջացնեմ։ Դու ես շարունակում ես, ես չեմ ուզում ես հարցը բացնա դատար։ Բայց ուժով կողմին ասել եմ ձեր իրավունք, դու կարող ես դիմել դատարան։ Եթե չդիմեք դատարան, եթե գնանք հաշտեցման, մեզ համար բոլոր իմաստներով շատ ավելի հեշտ է ընթացք տալ ընդհանուր այս հայցային կոմպենսացիայի։ Այսինքն այն գումարները, որոնք իմաստը դրված են դատարանում, այդպիսի գումարները շատ ավելի հեշտ է հայտնել, ես բանդում եմ նստած իմաստականի ընկերների կողմից, մարդկանց, հասկացեք այդ գումարը պետք է հայտնել, որից է դա, ասպետ, պարտանա դուրս կգա, անպայման կոմպենսացիա կան, որտեղ ին դուրս գալուց հետո կապված աշխատանքի հետ, դրները թակելու հետ, մարդկանց խնդրելու հետ շատ բան ավելի հեշտանում կողմ է։ Եթե չեմ ասում, ընդհանուր մտնոլորտը բարոյական ժողովրդի մոտ ինչպիսի ուրախություն է դեպքում դիրում, ընդհանուր մի հայտարարություն, որ բարոյական հաշվետվության գնան, ինչ ուրախություն դիրեց մարդկանց մեջ, վերջապես մարդիկ հաշտին։ Բայց դա չէ, մարդիկ իրենց իրավունք ունեն, եկան դատարան։ Հիմա դատարանում իրենք պահանջում են ու դատարանում են պահանջում, մյուս կողմից էլ խղճին դիմելով, դատարանը խղճի հաշի։ Նրանք ձեզ դիմում են, որպեսզի դուք ինձնից պարտադրելով վերցնեք։ Ես համաձայն եմ, ես այդ անգամ եմ ասացի, դուք եք եկել դատարան, դուք եք դատարան դիմում, ես չեմ դիմում, դատարանին կդիմեմ, դատարանը ուսումնասիրի փաստաթղթերը, սա ձեր գործն է, դատարանը կկայացնի որոշում, ինչ չափով փաստը, ինչ չափով որոշի, ինչ չափով վճարի ապահովագրությունը աստված իրենց է, դատավորը ինչ կդնի իմ ուսերին, ես այն կվճարեմ, ես այդ եմ ասել ու այդ եմ ասում։ Բայց որից խնդրում են հիշեցնել, ինչ է ձեր ասում։ Ես այլ բան եմ առաջարկել։ Միգուցե շատ ավելի շատ կան դատարանի ուսերի մի դիտում։ Չէ ուսը, մարդիկ ուզել են դատարանը բիզնես փոքր։ Թող փոքր դատարանը որոշի, ես ընդունում եմ սա։ Ես ընդունում եմ եւ անցալ դատին եմ ստացած։ Եվ ի՞նչ ասա շատ ցավալի, շատ ցավալի։ Եվ ես ասում եմ պատրաստ եմ նա չեք զերծացնում ոչ չեք դա եթե ասում եմ պատրաստ եմ դատերի կյանք ստանալ իսկ դա անվանում է դերասանություն ես շատ ցավում եմ դրան ես շատ ցավում եմ որ մենք իրար դեսը չհասկացանք
շատ ցավ։ Դա դեռ վերջնա հաստատաններն են միանից գործի դատավորներն են։ Մենք իրար չենք։ Ես շատ ցավ ցավ։ Իմարոշում դա ես պատրաստ եմ ճանաչել իմ անունը, այն ինչ դատարանը որոշի։ Ինչ այն ես պատրաստ եմ այն։ Հիմա իեմ։ Ես ուզում եմ որ իրանք ուզացնի։ Ես ինձ չեմ ասել, ես իրանց ասել եմ, ես մեկ Տաթևի համար հայցով մտնել եմ, որտեղ եթե բուժման կարիք ունի, ինձ ասել եմ, սա ձեր ձեռները չի կապում, դուք ուզում եք հայցով մտեք, ուզում եք բողոքեք, որ մնացած ասել եք ոչ, ոնց ուզում եք արեք։ Եթե ունեք դա կարող եք ապացուցել, որ պայմանավորված է։ Ասածը ճիշտ, Քաղաքական ձևով իր քարտիկն է հայտնում, չէ՞ քամբելում, հետո կանգնած դիմի, նստած չդիմեք դատարանին։ Մեզ ասացին, որ ոչ մեր չգիտի, Նիկոլայ Բարդասյանը չգիտի, Ռուբեն Բաղրամյանը չիմանա, ուղիղ հավատք մեր եղբայրներն են, հարազատները ոչ մեկ չգիտեր։ Մենք ուրիշ ձեր պայմանավորվեցին, պարոն Հակոբյանը դատարանի կանգնեց, որը ուրիշ ձեր ներկայացավ։ Դա հիացական իրավս է։ Այ բանն է ավելացնում։ Խնդրեմ, սա է դա։ Ամուսներ առաջ, ուզում եմ հաշտեցում մեր երկիներ, գնացին հաստաբանների պալատ, խիչ հաշտեցման եկան, որովհետև տնօրեն Արա Զորաբյանը գերեց նորմալ ձևով, դուժող կողմեր, Արթուր Հակոբյան, Հայ Հակոբյան, Տաթևիկ Հակոբյան, ասեց գնացեք ձեզ ժամկետը, 10 օրա, 20 օրա, գնացեք, որոշեք, թե ինչ որ հաստաբանի հետ կապի պենզելուցել է, նա հնապարակելու անհրաժեշտություն չկա, ոնեկ այց են քննարկում։ Դու կարա շատ ուղղացնի դեզ։ Գնացին, մենք սպասել են, գնացին, իրան չետա, որովքեր իրան ձեր չեր տալիս Տաթևիկ Հակոբյանի դուշմանը, Տաթևիկ Հակոբյանին իրան առաջարկում էին, մի հատ բժիշկ բերեք, տանը ֆիզկուլտուրա ասի, տանը ֆիզկուլտուրա անի, իրանց առաջարկել են, այսինքն իրանք իրավունք ունեն երկու երեխու սպանել, մի երեխու ունեն որը գցել, ու իրանց ասածով են մենք շարժվենք, Տաթևիկը որտեղ կարա բուժվի, ինչ մեքենա կարա նստի, ինչ անի, ինչ Աբսուրդային չգիտեմ ես, ու բերմինման հիմնում բան հայտարարություն է դանում, առանց ամաչելու, իրանց բերմի խոսքեր է, ինչ ասլակում, նույն ձևով ես կարող եմ ասել, իսկ Բալոյան Ռուբենը իմացել է դեկտեմբերի 16-ին, դեռ վերջին, միստից մի օր առաջ, էսը, չենք ասելու, որտեղ իրանք մեզ ասել են մարդկային, ոչ մեկ չի մանում, իսկ մենք մեր պատմությունը պահեցին, իրանք նորից 13 ամիսը, մի տարի 3 ամիսը, իրանք ուզում են մեր վերքի վրա ահտնեն, ուզում են մեզ միշտ ճշատրեն, հարգելի դատարան։ Դուք լավ եք զգում, սա ազդել զգում, բացի իրանցից մի քանի հոգի, որ աֆերիստներ են, ես էլ կարող ասեմ։ Իսկ ինքը դոկտորամարտարի վերքենա ասի, որ իրա կողմիցա եկել է, իրա բերինը ասել են, Վարդանը խնդրելա, ոչ մեկ չի մանա, այդ գումարը դրվում է պատուհանին, մեկը բերելա, դրելա, գնացելա, ոչ մի ծախսի մասին չի խոսացվել, իսկ մենք շեշտել ենք մեկ կողմից մարդակարին, մեզ դաժե գումարի անում չեն, թիկ չեն ասել, մեզ ասել են չնչի գումար, իսկ մենք որոշեցին երկու եղբայր, որ մենք էլ ծախսերը ոնց ինչա, մեր երեխաների ծախսերը, գերեզմանների ծախսերը, իսկ Տաթևիկի համար, առանցին հայցով պետան մտնել։ Իրան շեշտել են, բուժմանուարը սրանք։ Կապ չունի դու, իրան շվելի պատրեսին։ Նողոքեք ու հայցով մտնեք ասել։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ եթե այն օրենքը գումար են տվել, դա ես ծախսեր եւ ծախս։ Ոչ, կապ չունի։ Ուսում ասում, իրանք ծախսում են ասում։ Հանուն երկրն ասել, ձերը ասել, ասել։ Նաև մարդկային խստ ֆիս օրենքով հաստատելը դուք ձեր ասեք նստեք ո՞նց ունեք թե ո՞նց ասում որ յուրաքանչյուրը դի քարտիկն ասում ձեր քարտիկի հետ կարված է այն ուսումը այդ իշխոնը ավարտեցի մի հատ եմ ասում ես վերջի աբսուրդային երեխու համար է իմ երեխա Տաթևիկի անվանտա ինչ որ դժվարներ ա գրում ուրիշ նկարի կա Տաթևիկ Հակոբյանը Դաս գովեր եմ։ Միշա է աշում, ես ասի մարդ ես է ասեմ, ասեմ, սպասեք։ Սրանք ուզում եմ։ Եթե որեն է մենքը ոտնձուխություն ավեք, որեն պոաջելի, կան որեն այլ որեն, որ իմ է կանոպատ։ Ուրիշ մեկ ավիտած։ Ես պատ կերաստեմ։ Ավելի ճիշտ է, որ մենք առաջնորդ
հետո փոխեցին գրքերը։ Ես ձեր ասածն եմ ճիշտ։ Դուք եք բանի իսկալ ցածա որ ասի ապրելու ծածկը։ Դուք ընդհանրելի եք դա, բայց նաև իհարկե ասել եք ինչ ուզում եք արել, սա ճիշտ է։ Եվ հասկացեք որ այդ բանը թիվը կողից երբ չի ասի։ Հիմա ես թողեք իմ վերջին ճարին խոսեմ ինչ ասեց։ Ես դա էլ ցանեմ դա։ Սա ուրիշ խոսակցություն է։ Ինչ ու ասեց։ Ինչքան իրավունքներ ես կտրեցի, ինչքան ամեն ինչ ասեց։ Մի բանի սա դրին մի բող, բայց նորից ես խոսում եմ։ Եկեք հասկանանք ինչ են բանում։ Եկեք խնդրում հասկանանք ինչ են անում։ Արդյոք ինչպես կարող եք այս իմանալ ասել, որ մենք մի հատ բժիշկ ենք բերել, որ երբ ֆիս կուտուրան։ Մենք մոսկվայի լավագույն բժիշկներն ենք։ Ներոցյան, խնդրում թույլ տվեք։ Լավագույն բժիշկներն ենք։ Դատան է դուք եք դիմում այ մենք այդ փոցը ենք անում։ Դե բանը կամ որ շատ արի մանավ ասեմ։ Արգեր արան բարյան ձեր մեջ գիտենից ոչ որ ոչինչ չի արել։ Իսկ ինչ վերաբերում է հաշտեցման երկու մարային կոմպենսացիան, մենք մոռանում ենք ասել, որ այդ հոկտեմբերյան կներ օգոստոսյան հոստատության ժամանակ հարցը էլ դրեց, բայց եթե ուզեք հաշտեք, շատ արագ, ավելի արագ եւ օպերատիվ մենք կարողանանք գումար ճարել տան դուքի ծածկ դատի համար։ Ախր չէ՞ ինչ ենք ուզում հաշտել։ Բայց չէ՞ որ դայր ասել։ Ուրեմն մենք հիմա դրում ենք ձգձգելով արգելի դա։ Արագ ձեր ճոճը, ես ձեր ոչ մի դեպք։ Իմ հաստաբան առարկեց, ես դա ձեր հայացողության, բայց եք ասում ու միտրոյի շուտ, ես չեմ ձեր ձգող, ես չեմ ձեր ձեր ձգրի, թող դա գումարներ պարզեն, տասնապատկեն, ես բանդուն է ստացեմ, հետո ասպած գիտի ես ինչպես դա պիտի վճարեմ, երբ պիտի դուրս գամ, երբ պիտի աշխատեմ, այդ տեխնոլոգիաները ավիշտ, դուք գիտեք, ես տեղեք չեմ դա ինչպես արում, ես ուզել եմ ինչ-որս հաշտեցում, ես ինչ-որս առիթ եմ փնտրել հաշտեցման, հիմա ես բարձրաձայնում եմ, որ չեմ ուզում, աստված ձեզ հետ, թող լինի, ինչպես ուզում եք հավոքյաները։ Ուզում եմ ոգին, սա իմ դիրքորոշումը սա։ Ինչ առում, ես շատ այլ մանրամասն կանադրանան որոշ տետանին, նա ես չեմ ուզում շեղել այդ ուղության։